Արցախի հանրային ռադիոյի եթերում այսօր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ստուդիայում Անի Մանգասարյանը, բարև ձեզ։ Նախ օրվանորությունների մասին համառոտ։ Արցախի նախագահն այսօր մասնակցել է դատական համակարգի աշխատողի օրվա նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Հայտնի է 2020 թվականի համապետական ընտրությունների օրը։ Ազգային վերածննդ կուսակցության համագումարը Հայկ Խանոմյանին առաջադրել է նախագահի թեկնածու։ Արցախի քաղաքական դաշտը համալրվել է նոր Արցախի ազատություն կուսակցությամբ։ Ադրբեջանն իր հասարակությանը փորձում է պատրաստել պատերազմի։ Այսօր Կրկժանի ազատագրման օրն է։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Այսօր դատական համակարգի աշխատողի մասնագիտական տոնն է։ Այդ կապակցությամբ նախագահ Բակո Սահակյանը այցելել է Գերագույն դատարան շնորհավորել համակարգի աշխատողներին։ Յուլիա Վանյանի ռեպորտաժը։ Վերջին ժամանակներս արդարադատության համակարգի հանդեպ քաղաքացիների վստահությունն աճել է, ողջունելով հանդիսավոր միջոցառման մասնակիցներին, ասաց Գերագույն դատարանի նախագահ Նարինե Նարիմանյանը։ Նրա խոսքով այդ մասին է վկայում դատական գործերի կտրուկ աճը, ցանկացած երկրի դեմքն իր ունեցած դատական համակարգն է, նշեց նա։ Դատական իշխանության հեղինակությունը բարձր պայելու միակ միջոցը մեր կողմից անկողմնակալ և օրենքի տարին համապատասխան դատական ակտերի կայացումն է։ Դատական համակարգի որոշումներն օրեցօր նոր իրավամտածողության ձևավորման հիմք են դառնում և արտացոլում են ոչ միայն հայրենական իրավագիտության ձեռբերումները, այլ նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներում ամրագրված սկզբունքները։ Արդարադատությունը ոչ միայն օրենքի գերակայության, այլև լայն իմաստով երկրի անվտանգության ապահովողն է։ Անկախ ու կայացած դատական համակարգ ունենալը մի ժամանակ եղել է իմ երազանքներից մեկը, ասաց հանրապետության նախագահը, այն արդեն իրականություն է դարձել, նշեց նա։ Դատարանների անկախության և դատավորների սոցիալական խնդիրների լուծման ուղղությամբ տարիներ շարունակ պետության կողմից իրականացվել է նպատակասլաց քաղաքականություն, որի դրական արդյունքները նկատելի են։ Համակարգում նվազագույնին են հասցվել կոռուպցիոն ռիսկերը, վաղանցալում են մնացել դատական ակտերի ընդունման ժամանակ տարբեր բնույթի բացասական դրսևորումները։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ է լուրջ ուշադրություն դարձնել համակարգում արհեստավարժության մակարդակի շարունակական բարձրացման հետ կապված հարցերի լուծմանը, ինչն էլ իր հերթին կնպաստի առավել որակյալ դատական ակտերի ընդունմանը և արդարադատության լիարժեք իրականացմանը։ Նախագահի խոսքով համակարգի խնդիրները մշտապես պետության ուշադրության կենտրոնում են եղել։ Ընթացքի մեջ են Գերագույն և Վերաքննիչ դատարանների և դատական դեպարտամենտի համար նոր շենքի հիմնանորոգման աշխատանքները։ Շինարարության ավարտից հետո կբարելավվեն նաև համակարգի մյուս մարմինների աշխատանքային պայմանները։ Մասնագիտական տոնի կապակցությամբ ոլորտի մի շարք աշխատակիցներ երկրի նախագահի կողմից ստացել են պետական պարգևներ, դասային աստիճաններ և արժեքավոր նվերներ։ Վերաքննիչ և Գերագույն դատարանների դատավորներ Լիլիա Վանեսյանն ու Հասմիկ Խաչատրյանը պարգևատրվեցին Մխիթար Գոշ մեդալով, շնորհակալություն հայտնելով երկրի նախագահին իրենց աշխատանքի գնահատման և արժևորման համար։ Հասմիկ Խաչատրյանն ընդգծեց համակարգի յուրահատկությունները։ Իշխանության երևելի մեջ ամենազգայինը դատական իշխանությունն է։ Քանզի յուրաքանչյուր դեպքում երբ քաղաքացի նույնիսկ պետությունը կամ իր անվանական անձը երբ իրավունքի պաշտպանության խնդիր, նրա հարցի և ոգքերի իրեն վերելու միայն մեկտեղ դատական։ Դատարանը, որը ուշտված է սահմանադրությամբ, շատ կարևոր գերագույն նպատակով և միայն դատարանն է, որը իր բոլոր ակտերը կայացնում է հանուն Արցախի Հանրապետության։ Եվ այս բառերը ամեն անգամ արտասանելիս քո մեջ առաջանում է մեծ պարտավորություն։ Հասմիկ Խաչատրյանը հույս այտնեց, որ իրենց հաջողվել է լինել արդարամիտ ու բարեխիղճ։ Ի պատասխան այս մտքին նախագահ Սահակյանը վստահեցրեց, մարդկանց հետ անմիջական շփումներում զգացել է դատարանների հանդեպ առկա վստահությունը, նրա գնահատմամբ երկրի անվտանգության պաշտպանության այն ճակատը, որ կոչվում է արդարադատություն, հուսալի ձեռքերում է։ Յուլիա Վանյան, այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ 2020 թվականի համապետական ընտրությունների օրը հայտնի է։ Համապատասխան հայտարարությամբ հանդես է եկել Արցախի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սերփուհի Արզումանյանը։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության Սահմանադրության 89-րդ հոդվածի առաջին մասի համաձայն Հանրապետության նախագահի հերթական ընտրությունն անցկացվում է Հանրապետության նախագահի լիազորությունների ավարտից 50 օր առաջ։ Սահմանադրության 109-րդ հոդվածի համաձայն Ազգային ժողովի հերթական ընտրությունն անցկացվում է Հանրապետության նախագահի ընտրությունների հետ միաժամանակ։
Արցախի հանրապետության ընտրական օրենսգրքի 97-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 121-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանվում է, որ ընտրությունների օրվա մասին հաղորդագրությամբ Արցախի հանրային ռադիոյով եւ հանրային հեռուստատեսությամբ հանդես է գալիս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 70 օր առաջ։ Ղեկավարվելով Արցախի հանրապետության սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի վերահիշալ դրույթներով Արցախի հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի հերթական ընտրությունների օրը հայտարարվում 2020 թվականի մարտի 31-ը։ Հիմք ընդունելով ընտրական օրենսգրքի 97-րդ հոդվածի 3-րդ մասը, համապետական ընտրությունների քվեարկության օրը 2020 թվականի մարտի 31-ի 3-շաբթին հայտարարվում է ոչ աշխատանքային օր։ Դուք լսում եք լուրեր, առաջիկա համապետական ընտրություններին ազգային վերածննդ կուսակցությունը կմասնակցի Արցախի հանրապետության նախագահի իր թեկնածուով, Վան Նովիկովի անդրադարձը։ Համապետական ընտրություններին ընդառաջ Ստեփանակերտի Սայատնովայի անվան երաժշտական ուսումնարանի դահլիճում երեկ կայացել է ազգային վերածնունդ կուսակցության 6-րդ համագումարը Արցախի հանրապետության նախագահի թեկնածու առաջադրելու օրակարգով։ Համագումարի պատվիրակների միաձայն քվեարկությամբ որոշում է ընդունվել Արցախի հանրապետության նախագահի 2020 թվականին կայանալիք ընտրություններին առաջադրել կուսակցության նախագահ Հայկ Խանումյանի թեկնածությունը։ Հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի ընտրություններին ազգային վերածնունդը մասնակցելու է առանց քաղաքական որևէ ուժի հետ համագործակցության, իր խոսքում հայտարարել է Հայկ Խանոմյանը։ Մեր համամասնական ցուցակի առաջնային համալրում լինելու են քաղաքական դեմքեր, քաղաքական գործիչներ։ Նրանք, ովքեր քաղաքական դեմքեր են, ովքեր ազգային ժողովում կարողանալու են պատգամավոր աշխատել, քաղաքական ելույթներ ունենալ, իրականացնել վերահսկողություն, օրինագծել նախաձեռնել, կատարել ներկայացուցչական ֆունկցիա։ Անդրադառնալով նախընտրական ծրագրի մի շարք առանցքային դրույթների կուսակցության ղեկավարը մանրամասնել է. Հաջողության բանաձևը հստակ է ու պարզ է։ Եթե ուզում ենք փոփոխություններ, պետք է հավատանք այդ փոփոխություններին։ Եթե հավատում ենք փոփոխություններին, պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Ուղղակի այս գաղափարները փորձելով տարածել հնարավորինս շատ մարդկանց մեջ եւ նպաստել իրական փոփոխությունների կայացմանը Արցախում։ Ըստ Խանոմյանի ընտրություններում հաջողության հասնելու պարագայում նախատեսում են մի շարք բարեփոխումներ։ Եթերում այսօր լրատվականն է։ Արցախի քաղաքական դաշտը համալրվել է նոր Արցախի ազատություն կուսակցությամբ։ Հիմնադիր ժողովում հայտարարել են 2020 թվականի ընտրություններին մասնակցելու մասին, բայց թե ինչ ձևաչափով չեն հստակեցրել։ Կրկին լսենք Վան Նովիկովին։ Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնում երեկ կայացել է Արցախի ազատություն կուսակցության հիմնադիր համագումարը։ Օրակարգի հաստատումից հետո համագումարի պատվիրակները նախ ընտրել են նորաստեղծ կուսակցության վերահսկիչ եւ գործադիր մարմինների կազմերը։ Կուսակցության նախագահը ընտրվել Զավեն Ռուբենյանը, ով իր խոսքում ընդհանրական ներկայացնելով կուսակցության նպատակները, միաժամանակ անդրադարձել է 2020 թվականին կայանալիք համապետական ընտրություններին մասնակցության թեմային։ Արցախի ազատություն կուսակցությունը իր գործնեության գերխնդիրն է համարում Արցախի հանրապետության անկախ պետականության համապնդումն ու զարգացումը, նրա տարածքային ամբողջականությունը, իշխանության թափանցիկ գործնեության եւ հաշվետվողականության ապահովումը, Սփյուռքի հայ համայնքների ներուժի նպատակային արդյունավետ օգտագործումը, նպաստել մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտների լիակ կայացմանը եւ կատարելագործմանը, իշխա հանրապետության քաղաքացու։ Արցախի ազատություն կուսակցությունը մասնակցելու 2020 թվականին նախագահական եւ խորհրդարանական ընտրություններին, բայց դեռ ինչ ձևաչափով պարզ կլինի առաջիկայում։ Նորաստեղծ քաղաքական ուժը, ըստ Արցախի ազատություն կուսակցության փոխնախագահ Տիգրան Արստամյանի, ակտիվ մասնակցության հայտ կներկայացնի Արցախի հասարակական եւ քաղաքական կյանքում։ Արցախի ազատություն կուսակցությունն իր գործունեության խնդիրներն է համարում Արցախի հանրապետությունում քաղաքական շարունակական սերնդափոխության իրականացումը, երիտասարդության քաղաքացիական ներուժի քաղաքականապես ամրագրում, վերջիններիս համար գործունեության ազատ դաշտի ստեղծման միջոցով, ինչպես նաև երիտասարդներին օգտելով իրական լծակներով, ռեսուրսներով եւ հնարավորություն ընձեռնելով սեփական գաղափարներն ու գիտելիքները քաղաքականության եւ պետական կառավարման ոլորտում գործնականում կիրառելու համար։
Ինչպես եւ Արցախյան քաղաքական դաշտի մյուս ուժերը, Արցախի ազատություն կուսակցությունն առաջնորդվելու է կամավորության, իրավահավասարության ու ժողովրդավարության սկզբունքներով։ Շարունակում ենք լրատվությունը։ Ադրբեջանը իր հասարակությանը փորձում է պատրաստել պատերազմի։ Լրագրողների հետ զրույցում ասել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեկլարյանը։ Դա երևում է եւ սպառազինության առումով, եւ հայատյացության քաղաքականության ամրապնդման առումով։ Իհարկե դա չի նշանակում, որ պատերազմ միանշանակ լինելու է։ Դա կախված է մեր հզորությունից, Հայաստանի, հայության եւ տնտեսական եւ անվտանգային հզորությունից։ Մանրամասնել է Բեկլարյանը եւ ընդգծել, որ Ադրբեջանն ակնհայտորեն չի ցանկանում խաղաղության գնալ, ինչը նշանակում է, որ հակամարտությունը երկար է տևելու։ Առնվազն այս ստատուս քվոն կամ սառը պատերազմը երկար է տևելու եւ մի օր հուսամ Ադրբեջանի հասարակությունը հասկանալու է, որ իրենց եւ բոլորի շահերից է բխում հարևանություն անել, երկխոսություն ունենալ, պատմության աչքերին ուղիղ նայել եւ ընդունել սեփական սխալները, եզրահանգել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Այսօր Կրկժանի ազատագրման օրն է։ Ամեն տարի այսօրը ռազմական գործողությունների մասնակիցները հավաքվում են թաղամասի ազատագրման ընթացքում նահատակված հայրենիների հուշախբյուրի մոտ, ծաղիկներ խոնարում, թերթում պատմության էջերը։ Վարսի Քարությունյանն է պատմում։ 1991 թվականին Կրկժան Ադրբեջանի կողմից վերածվել էր Կրակակետի, որտեղից բարբերաբար գնդակոծվում էր Ստեփանակերտը։ Կրկժանի Կրակակետերի ճնշման գործողությունը սկսվեց 1991 թվականի դեկտեմբերի 26-ին, իսկ հունվարի 20-ին այն ազատագրվեց։ Խնդիրը մեկն էր՝ պետք է անհապաղ ետ մղել Թշնամուն։ Ռազմական գործողությունների մասնակիցները հիշում ու պատմում են, թե ինչպեսի գնով զրկանքներ կրելով, բայց եւ միաժամանակ անկոտրում կամքով էին պաշտպանում թաղամասը։ Ազատագրման մասնակից Սարգիս Գալստյանի խոսքով Կրկժանի ազատագրումը համարվում է Արցախի ինքնապաշտպանության ուժերի առաջին լուրջ հաղթանակը։ Այս բարձունքը, ինչպես ասում են, երաշխիքը դարձավ հետագայում Շուշին ազատագրելու համար, որտեղ ոչ պակաս դժվարություններ ուներ, թուրքական տները, Կրակակետերը գտնվում էին շատ պաշտպանված լեռների, այսպես ասած, վրա, եւ մեծ դժվարություն էր իհարկե այդ ամենը իրենց այնտեղից հանել, վերացնել, ոչնչացնել, մեծ փորձեր, եւ այդ փորձը հետագայում նաեւ պետք եղավ Շուշին ազատագրելու համար։ Կրկժանը նաեւ պատուհաս էր դարձել ողջ մեր մայրաքաղաք Ստեփանակերտի համար, և անընդհատ մեր բնակիչները Ստեփանակերտի գտնվում էին ամենօրյա թիրախի տակ և գնդակոծվում էր ինչպես գնդացիրներից, այնպես էլ նաև հրետանի և այլ տեսակի ու զենքերից։ Նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանի մարտական ուղին սկսվել է հենց Կրկժանից։ Երկար պայքարից հետո մեզ հաջողվեց ազատագրել Կրկժանը, պատմական հայկական այս բնակավայրը, որտեղ ունենք հարամյակների գերեզմաններ, որտեղ եղել են եկեղեցիներ, որը չի պաշտպանվել, և որը խորհրդանշում էր ընդհանուր մեր գոյապայքարը։ Հաջողվեց, որտեղ ունեցանք ձեզ նման հերոս տղաներ, հաջողվեց, որտեղ մեզ միավորում էր մի գաղափար, հայրենիքի ազատագրման գաղափարը, մեր ապագան, և մենք փառքով ձեզ հետ միասին կարողացանք կատարել դա։ Կրկժանի ազատագրման 28-րդ տարեդարձի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Արցախի ազատամարտիկների միությունը, այն ներկայացրեց միության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Խաչատրյանը։ Մեծ է Կրկժանի ազատագրման պատմական նշանակությունը։ Ամիսներ շարունակ այդ թաղամասի բարձունքներից նամին կրակի տակ էր պահում Ստեփանակերտ քաղաքը, կորուստներ պատճառելով մեր հայրենակիցներին։ Կրկժանում տեղակայված որջը բազմաթիվ խաղաղ բնակիչների կյանքը խլել և այն չզոքացնելու խնդիրը ժամանակի կայարագույն պահանջն էր։ Փառք մեր ժողովրդի, որ վստահորեն կերտում է իր ապագան։ 28-րդ տարեդարձի կապակցությամբ և հասարակական ակտիվ գործունեության համար ռազմական գործողությունների որոշ մասնակիցներ Արցախի ազատամարտիկների միության կողմից պարգևատրվեցին արժեքավոր նվերներով։ Արդեն 28 տարի է, ինչ Կրկժանի առավոտները խաղաղ են բացվում, իսկ ազատագրված թաղամասում զովասների հիշատակին նվիրված ուշակոթողի հարևանությամբ, որտեղ նաև խաղասրահ է կառուցվել, անհոգ խաղում են այդ թաղամասն ազատագրածների թոռները։ Վարսի Քարությունյան այսօր։ Այժմ լսենք արտակարգ իրավիճակների պետական ծառայության անցած շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Այն ներկայացնում է ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատող Սոֆիա Հարությունյանը։ Հունվարի 13-ից 20-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 595 ահազանգ։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 1, տեխնածին բնույթի 12 արտակարգ դեպք։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում նշված ժամանակահատվածում գրանցվել է սոցիալ-կենցաղային բնույթի 13 արտակարգ դեպք։
այդ թվում դրան 64, հիվանդի տեղափոխում 3 դեպք։ Շաբաթվա ընթացքում գրանցվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 4 դեպք, տուժածներ չկան։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից ականների եւ չպայթած այլ զենք զինամթերքի հայտնաբերման 10 դեպք է գրանցվել։ Նշված դեպքերում իրականացվել է համապատասխան օգնություն եւ հայտնաբերված գտածոները ոչնչացվել են։ Եղանակի մասին, ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անպամածություն առանց տեղումների եղանակ։ Վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարեմտի անկամի։ Օդի ջերմաստիճանը հովտային շրջաններում գիշերը 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 8 աստիճան տաքություն։ Նախալեռնային շրջաններում գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն։